Սիբիրախտի պատճառով Հայաստանի մարզերում կենդանիները շարունակում են անկում ապրել, վերջինահազանգը հնչել է Տավուշի մարզի Իջեւան համայնքից։ Բայց նախնական նշաններով կենդանում ու դա Սիբիրախտի հիվանդության նման չի եղել, բայց Սիբիրախտի դրսևորում տարբեր ձևեր կան։ Կենդանու մսեղիկը անմիջապես տարվել է լաբորատոր փորձաքննության, որի արդյունքները պարզ կլինեն այսօր ուշ երեկոյան։ Պարոն Պիպոյանը վստահեցնում է, որ Սիբիրախտից կարելի է խուսափել, եթե ժամանակին դրա դեմ պատվաստում կատարվի։ Իջեւան համայնքի անասնաբույժ Գառնիկ Սիմոնյանը մեզ հետ հեռախոսազրույցում վստահեցրեց, որ կենդանիները պատվաստված եղել են։ Գառնանային պատվաստումները կատարվել են։ Քոչոր կենդանիներին մեկ անգամ տարեկանից մատրաշին երկու անգամ։ Սննդի անվտանգության պետական ծառայության պետի մամուլի խոսնակը հակառակն է պնդում։ Պատվաստված չեն։ Սիբիրախտի գրանցման առաջին դեպքից հոկտեմբերի 15-ից մինչ օրը սանկել է 5 կենդանի, մինչդեռ գյուղնախարարության տվյալներով 1 կենդանի է սատկել։ Բոլոր դեպքերում Բաբկեն Պիպոյանն ուրախությամբ է նշում, որ թե Գեղարքունիքի, թե Տավուշի մարզերում վերջին 2 օրերի ընթացքում անասունների անկում չի գրանցվել։ Տաթևիկ Ազիզբեկյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։